Բարևձեզ, ես Կարինն եմ, այսօր ես ցույց կտամ, թե ինչպես են նախշեր տպում թղթերի վրա, որսի համար մեզ անհրաժեշտ է, մեծ ամանով ջուր, ներկապնակ, տարբեր գույների ներկեր, տավատի յուղ կամ սպիր։ Սկզբում մենք վերցնում ենք ներկը և լցնում ներկապնակի մեջ։ Այժմ ավելացնում ենք սպիրտ, հառնում ենք, ես այսպես արեցի բոլոր գույներով և հիմա կսկսենք նախշեր պատրաստել, մոտեցնում ենք ջրին և կաթացնում ենք առաջացնելով նախշեր։ Հիմա ես վերցնում եմ սպիտակ գույնը։ Այժմ վերցնում ենք կանաչ գույնը, հիմա վերցնում ենք թուղթը և մոտեցնում ենք ջրին և զգուշերեն դնում ենք ջրի վրա, սպասում ենք մի քանի վայրկյան և հանում ենք թուղթը։ Իմ կարծիքով շատ գեղեցիկ ստացվեց։ Ես այս փորձը կատարել եմ մի քանի անգամ և ստացա շատ գեղեցիկ, գույնավոր, իրարից տարբերվող նախշեր։ Ես ավարտեցի իմ փորձը։ Հզոր գիտություն, հզոր Հայաստան, ցտեսություն։